Ca
Այսքան կյանքի մեջ ռեալ իրական երևույթներ կան, որոնք ներկա եւ գալիք սերունդների համար սպառնալիք են, որտեւ խարխլում են, քանդում են Աստծո կողմից հաստատած այդ կարևոր կառույցը, որ կոչվում է ընտանիք։ Այս մեկ երևույթը այնքան զզվելի եւ նոխկալի է, որ երբեք ցանկություն չպիտի ունենայինք սրա մասին խոսելու, սակայն համաշխարհային հանրության շրջանում սկսեց շրջանառվել այս նյութը, բորբոքվել, եւ մանավանդ, երբ որ հայության մեջ էլ այս նյութի մասին սկսեցին խոսել, եւ գտնվեցին մարդիկ, որոնք պաշտպան կանգնեցին այդպիսիներին, եւ մարդկանց իրավանց ծածկոցի տակ բերեցին այդ պղծությունը, ասելով, որ սրանք էլ մարդ են, իրենք էլ իրավունքներ ունեն, հետևաբար չեն կարող անտարբեր անցնել այս նյութի կողքից, ճշմարտությունը պիտի խոսենք։ Մի ամբողջ երիտասարդություն փչանալու վտանգի տակ է։ Հավանաբար կռահեցիք, ինչի մասին պիտի խոսենք։ Համասեռամոլություն, նաև գործածում են միասեռականություն, homosexuality, երկու նույն սեռի մարդկանց մեջ կատարվող պղծություն կամ նույն անձի երկու սեռերի հանդեպ ունեցած կողմնորոշում, եւ սրանք միավորված են եւ կոչվում են LGBT, Հայաստանում ասում են LGBT։ Ծայրաշյանի ակտիվացել են եւ վտանգավոր մարտահրավեր է հասարակությանը, մանավանդ երիտասարդությանը։ 80-ականների վերջում Հայաստանից մեծ արտագաղթ եղավ, ոմանք Միացյալ Նահանգներ եկան, ձեզ այս նաև շատերը, եւ այստեղ առաջին անգամ դրանց մասին լսեցինք, որ դրա գոյություն ունեն եւ մի հոգի, հինգ հոգի, տաս հոգի չէ, հազարավորներ են։ Նաեւ իմացանք, որ մինչեւ 80-ական թվականները սրանք գտնվում էին պահարաններում, քլազետների մեջ էին, գաղտնի էր։ Բայց ինչ տեղի ունեցավ, 90-ականի սկզբներից սկսեցին թևեր առնել, եւ դա տեղի ունեցավ ամբարո Բիլ Քլինտոնի կառավարման տարիներին, ազատություն տրվեց սրանց, եւ սրանք հավելյալ ազատություններ ամեն անգամ, իրենք հասարակության մեջ պիտի անպայմանորեն իրենց հատուկ դիրք ունենան, եւ վայ, որ նրանց հասցեին որևէ բացական բան խոսվի։ Ցավոք սրտի պիտի ասենք, այս վերջերս նաեւ Հայաստանում այսպիսիները գլուխ բարձրացրեցին, իրենց Երևանի կոմայգին այլևս փոքրություն է անում, ուզում են ամբողջ հանրապետությունում այդ բանը տարածել, մանավանդ Հայաստանում երբ թևեր առան, երբ որ այս պիղծ կյանքի կարկառուն ներկայացուցիչ Էլտոն Ջոնը եկավ Հայաստան։ Ուրեմն համասեռամոլությունը, միասեռականությունը պիղծ ապրելաձև է։ Ադամ եւ Եվա Աստծո կողմից ստեղծվեցին։ Աստված չստեղծեց երկու Ադամ կամ երկու Եվա չի ստեղծել։ Ընդդիմադիրներ կան, որոնք պնդում են, որ այս մարդիկ ծնունդով այդպես են, ինչու եք այդպես հակադիր նրանց կանգնում։ Բազմաթիվ փաստեր կան, որ խափանում են այս տեսակետը, որովհետև շատ վկայություններ են եղել։ Մարդիկ օրինավոր ամուսնացած, կին ունի, չափազ երեխաներ ունի, եւ օրերից մի օր գալիս է տուն կնոջը, ասում է, գիտես, ես միասեռական եմ դարձել, համասեռամոլ եմ դարձել։ Այդ ինչպես եղավ? Որովհետև մեկ-երկու անգամ փորձեց, հրապուրվեց, եւ Սատանայի որոգայթի մեջ ընկավ, մեղքի այդ ճաճի մեջ սկսեց խորտակվել։ Եթե համասեռամոլները այդպես ծնված լինեին,
Աստված նրան չէր դատապարտի։ Անցնում ենք Աստծո խոսքին կարդալու Ղևտացիների թուղթը, Լևետիկս 18-րդ գլուխ 22, նաև պիտի կարդանք 23 համարը մասնավոր, թեև մեր այսօրվա նյութին չի վերաբերվում, սակայն սրա վտանգն էլ կա։ Ուրեմն Ղևտացիների 18-22-ը, ապա 23-ը։ Եվ Արուի հետ, կնոջ հետ պարկելու պես մի պարկիր, պղծություն է դա։ Աստված է հրճակում, որ սա պղծություն է։ 23 համարը կարդանք, այնինչ այն ժամանակ գրվեց, ներկայիս այս էլ կա։ Բնավ անասունի հետ մի զուգավորվիր, անոր հետ պղծվելով, ու բնավ կին մ անասունի առջև չկայնի, անոր հետ զուգավորվելու, գարշություն է դա։ Էշի անունն են հանել, բայց ինչ կենթանի ասես։ Կանադայում մեկը ելավ և պահանջում է իշխանություններից, որ օրինականացնեն իր և իր պահած կոկորդիլոսի ամուսնական կապը, վկայագիր է ուզում մարդը, և այսպիսիները շատ կան, պղծություն է այս աշխարը։ Նաև կարդանք Ղևտացիների 20-րդ գլուխ և 13 համարը, Եվ եթե մարդը իր կնոջ հետ պարկելու պես արուի հետ պարկի, երկուսն էլ պղծություն արին, անշուշտ պետք է մերցվին, անոնց արյունը իրենց վրա ըլլա, այսինքն իրենց մեղքի պատիժը իրենք կրում են։ Ուրեմն Աստծո կողմից շատ խիստ դրվեց այս հարցը, և Ղևտացիներին, դուք պատկերացնու եք, սա օրենքի շրջանն է, մեզանից մոտարապես 3500 տարի առաջ արդեն կար դա։ Եթե ուզում եք իմանալ, դրանից առաջ էլ կար, 4000 տարի առաջ։ Աբրահամի և Ղովտի պատմությունը բոլորդ գիտեք, գոնե շատերդ գիտեք, ծննդոս 19-րդ գլխում այդ մասին գրված է, Մեղսալից Սոդոմի մասին, Ղովտը Աբրահամի եղբոր որդին էր, միասին էին ապրում, միջև այն ժամանակ, երբ որ նրանց հովիվների միջև գշտություն ստեղծվեց և անկարելի էր միասնական լինելը, և Աբրահամը ասաց, դու որ կոմը գնաս, արևել գնաս, ես արևմուտք կգնամ, միայն թե խաղաղություն լինի, և Ղովտը ընտրեց Սոդոմի կողմը, բարեբեր հողեր, կանաչություն, ամեն բան լավ էր, որ հոգևորապես սա խորհրդանշում է աշխարի մեջ գնալ, և Ղովտը այդ ընտրությունը կատարեց։ Եկեք կարդանք ծննդոց 19-րդ գլխից առաջի 11 համարները, այն երկու հրեշտակները իրիկվա դեմ Սոդոմ գնացին։ Որ հրեշտակներն են սրանք, այն նույնն են, ինչ որ Աբրահամին եկան և 3 հոգի են այն ժամանակ, տերը իրենց հետ էր, ուրեմն երկու հրեշտակները Սոդոմ գնացին։ Ղովտ Սոդոմի դուռը նստած էր, Ղովտ տեսնելով նրանց, դիմավորելու ելավ և իր երեսը միջև գետինը ծռելով խոնարհություն արավ ու ասավ. «Աղե իմ տերերը, սկաղաչեմ, ձեր ծառայի տունը մտեք և գիշեր այնտեղ կեցեք ու ոտքերնիտ լվացեք և արտուն կանող ելեք ու ձեր ճամփան գացեք»։ Ղովտը գիտեր, որ տիրոջից եկած են, և առաջարկեց, որ այդ հյուրասիրություն անի, նրանց պատվի։ Նրանք ասեցին, ոչ, գիշերը փողոցը կգնանք։ Ղովտ շատ բռնադատեց զանոնք, և անոր դարձան, և նրա տունը մտան, և նրանց խնջույք արավ, և բաղարջ եփեց, և կերան։ Բայց նրանց պարկելուց առաջ քաղաքի մարդիկ, այսինքն Սոդոմացիները, ուշադրություն այստեղ, երիտասարդներից միջև ծերերը ամեն կողմից բոլոր ժողովուրդը տունը շրջապատեցին, ու Ղովտը կանչեցին և նրան ասեցին, ուր են այն մարդիկ, որոնք այս գիշեր քեզ եկան, զանոնք դուրս հանի մեզ, որ գիտնանք զանոնք։ Տղամարդ են,
Եվ ցանկանում է այդ տղամարդկանց այս երիտասարդներից միջև ծերերը բոլորը այդպես էին ծնվել։ Տեսնում եք, որ փուչի է անվում այդ գաղափարը, որ այսպիսիները ծննդով այդպես են։ Այդպես չէ, սա սրտի ցանկություն է։ Եվ խովտը դռնից դուրս ելավ անոնց, և ետևից դուրը փակեց, որ հյուրերի մոտ խայտառակ չլինի, և ասավ, եղբայրներս, կաղաչեմ ձեզ, չարություն մի արեք, ահա հիմա երկու աղջիկ ունեմ, լավ մարդը տեսեք, ինչպիսի զողության ա գնում, երկու աղջիկ ունեմ, որոնք այլ մարդ գիտցած չեն, կույս են այսինքն, զանոնք ձեզ դուրս անեմ և ձեր աչքի առջև աղեք եղած արեք անոնց, բայց միայն այս մարդոց բան մի անեք, քանզի անոնք իմ հարկիս շուքի տակ մտան։ Անոնքսին մեկդիկեցիր, ուսինալ, ասիկա պանդխտության եկավ և հիմա դատաստանն էլ կուզա, այսինքն նոր է եկել ես քաղաքը, հիմա մեզ բան ա սովորացնում։ Հիմա քեզի անոնցում է գեշը կնենք, սաստիկ բռնատատեցին մարդը, այսինքն խովտը և դուրը կոտրելու մոտեցան։ Բայց այն մարդիկը ձեր կրնին երկրցին, այսինքն այդ հրեշտակները, ու խովտը տան մեջ քովերնին առին և դուրը փակեցին, և դուրը կանած մարդիկ կուրությամբ զարկին, պստիկից միջև մեծը, այնպես որ դուրը փնտրելուց հոգնեցին։ 4000 տարվա պատմություն է, Աբրահամի ժամանակվա պատմությունը և ամբողջ Սոդոմը ու Գոմորը և շրջակա քաղաքները այս սարսափելի պղծալից մեղքով վարակված են, երիտասարդներից միջև ծերերը, դուք պատկերացնում եք ծեր մարդ և… Այս մեղքը նաև կոչվում է սոդոմական մեղք։ Աստծո առջև այնքան նողկալի այս մեղքը, անգամ Հուդա առաքյալն է անդրադառնում դրան, Հուդա 7-րդ համար։ Ինչպես Սոդոմ և Գոմոր և նրանց բոլորտիկը եղած քաղաքները, որոնք սրանց նման պոր նկացան ընկերներու մարմնին ետևեն երթալով, մեր առջև օրինակ կեցած են հավիտենական կրակի դատապարտությունը ընդունելով։ Այսինքն այդ ճանապարհով գնացողը ի վերջո հավիտենական կրակով ծծումբի այրված լճի մեջ պիտի հայտնվի։ Ոմանք ասում են, դե մեղքը մեղք է, մենք իրենց հետ ինչ գործ ունենք, ինչ ուզում են անեն։ Մենք իրենց հետ բոլորովին գործ չունենք։ Միակ բացառությունը կանում են նրանում, որ եթե առիթը գա, փրկությունը վկայելու, պիտի անենք այդ բանը։ Եվ այս նյութով խոսելը իրենց օգուտի համար է, որպեսզի նրանք փրկությունը գտնեն, որտև սրանք շատ ակտիվացել են և հասարակության մեջ մտածելակերպ են փոխում, մենթալիթի, մանավանդ երիտասարդության մեջ։ Հետևաբար պետք է այս ճշմարտությունները խոսենք, թե ինչպիսի վտանգ են դրանք իրենցից ներկայացնում։ Վերջերս Կալիֆորնիայի նահանգապետ ընտրեց համասեռամոլների մեծ բարեկամին, իրենց կողմից էլ ֆինանսավորվեց, և այդ բարերարներին էլ խոստումներ տրվեց, և նրանք, ովքեր որ ասում են, մենք այդպիսիների հետ գործ չունենք, երբ որ թորնիկդ կամ երեխատ դպրոցից վերադառնա, և դու ուզես նրա տնային աշխատանքը ստուգել, և այդ տետրը բացելով այնտեղ տեսնես փոքրիկ Օսվալդոն երկու իր ծնողների հետ, որոնք տղամարդ են, կամ երկու կին են, այն ժամանակ կհասկանաս այդ ազդեցությունը, որ նրանցից գալիս է։ Եվ չես էլ կարող բողոքել, որովհետև դա սեռական փոքրամասնությունների դեմ կհամարվի որպես խտրականություն։ Ավտորիտար բռնապետական երկրներում նրանք միջոցները գտել են այսպիսիների դեմ պայքարելու համար։ Օրինակ, Պարսկաստանում, եթե բացահայտվում է, որ մեկը համասեռամոլ է,
հրապարակում կախում են եւ առավոտյան մարդիկ ելնում են ու տեսնում են այսպիսի մեկներ կամ Աֆղանստանում գնդակահարում են, քարկոծում են, արաբական մի շարք երկրներում տարբեր կերպերով վարվում են։ 5-րդ հարկի տանիքից վար են գցում։ Մենք անշուշտ սա համարում ենք ծայրահեղության ծայրահեղությունը, սա ընդունելի չէ մարդուն այդ բանի համար։ Մենք չէ որ պիտի դատապարտենք, Աստված է դատապարտումը, մենք միայն այս ճշմարտությունը հայտնում ենք, որպեսզի իրենց համար օգտակար լինի, իրենք հասկանան ինչպիսի սարսափելի եւ պիղծ կյանքի մեջ են գտնվում։ Ռուսաստանում եւ Վրաստանում այսպիսիների հասարակած դրսևորումները, որ ուզում են շքերտներ կազմակերպել եւ այլն, դրանք ուղեկցվում են ծեծ ու ջարդով։ Մենք անշուշտ բռնությունների էլ դեմ ենք, վայրագությունները պիտի բացառվեն։ Բալավ ինչպես վարվենք։ Ժողովրդավար երկրները զոհ են դարձել այս պղծալից կյանքին եւ այդպիսի կյանքով ապրողները իրենք իրենց հանգիստ չեն մնում, նրանք գովազդում են, որովհետեւ սա սատանայից է գալիս։ Եվ նրանք ուզում են այս մեղքով ուրիշներին էլ վարակել։ Եվրոպան զոհ է դարձած համասեռամոլների։ Հայաստանում դեռևս ժողովրդավարությունը մանուկ է, եւ Հայաստանի իշխանությունները նախ ձգտում են, որպեսզի չեզոքացնեն մարդկային իրավունքների ոտնահարումները, ամենաթողությունը, բեսպրեդյելը, պաշտոնական դիրքի չարաշահումը, եւ փորձում են միջազգային ժողովրդավարական չափանիշներ, սկզբունքներ կիրառել հասարակության կյանքի մեջ։ Սակայն համասեռամոլներն են գլուխ բարձրացնում եւ միջազգային կառույցների, Եվրոմիության, միջազգային բանկերի ճնշումները կան իշխանությունների վրա, որտեւ փոխադարձ պարտավորություններ են ստանձնել, պիտի այդ պարտավորությունները կատարեն։ Այստեղ ուրեմն ում դերն է կարևորվում հասարակության, որպիսի հասարակությունը այսպիսիներին մեկուսացնի, լուսանցքից այն կողմ թողնի, որ հստակ լինի ճերմակը եւ սևը, որ սրանք այսպիսին են, վտանգ են մեր երիտասարդությանը եւ ամբողջ հասարակությանը։ Գիտեք, այս նյութով երբ որ բացատրություններ, ծավալումներ է լինում, կան որոշ շրջանակներ, որ այն ոչ միայն որակում են որպես անհանդուրժողականություն, tolerance, այլ նաև ասում են դրա մեջ ատելության նշուլներ կան։ Իսկ մենք ասում ենք քավլիցի, որտեղ մեր Տերը սովորեցրեց սիրիր քո թշնամին։ Մենք որևէ մեկին չենք ատում, անգամ այդպիսիներին, սակայն հստակ ասում ենք, այդ ապրելաձևը, lifestyle-ը սատանայից է, մեղսալից է, պղծալի է եւ զզվանք առաջացնող է։ Այս ճշմարտությունը պիտի ասենք, այո, որպիսի այդպիսիները ուշքի գան եւ Հիսուսի միջոցով նրանք կարող են ազատագրվել թե այս մեղքից եւ թե նաեւ կարող են փրկություն ժառանգել ու հավիտենական կյանք ունենալ։ Այս մեղսալից կյանքի lifestyle-ի հետևանքը նայեք թե ինչպիսին է եւ սարսափելի է։ Պողոս Առաքյալը այս տողերը գրել է 2000 տարի առաջ։ Հռոմեացիս առաջի գլուխ 22-ից 28 համարները կարդանք։ Իրենք իմաստուն են ասեցին ու հիմարացան, եւ անեղծ Աստծո փառքը փոխեցին նմանեցնելով եղծանելի մարդու եւ թռչունների եւ չոր կոտանիների եւ սողունների պատկերին։ Մարդու մեջ Աստվածպաշտություն կա դրված,
աստվածճանաչողություն կա։ Եթե ճշմարիտ աստուն չեմ պաշտում, անպայմանորեն իրենց կյանքի մեջ մի պաշտամունք կա։ Եվ կարող է այդ պաշտամունքը լինել մահկանացու մի մարդու հանդեպ կամ անասունի հանդեպ։ Սրա համար աստված պղծության մատնեց նրանց։ Իրենց սրտերի ցանկություններով ուշադրությունը սա է։ Իրենց սրտերի ցանկություններով, իրենց մարմինները իրենց մեջ անարգելու, որոնք աստծո ճշմարտությունը սուտի հետ փոխեցին եւ երկրպագություն եւ պաշտոն մատուցանեցին ստեղծվածներին, քան թե ստեղծողին, որ հավիտյան օրհնյալ է։ Ամեն։ Սրա համար աստված նրանց անարգ կիրքերի մատնեց։ Իրենց էքերը անգամ բնական պետքը բնության դեմ եղող պետքին փոխեցին։ Նույնպես էլ արուները կնոջ բնական պետքը թողած իրենց ցանկություններով իրար հետ վարվեցին, արուները արուների հետ խայտառակություն կգործեին եւ իրենց մոլության վայելած հատուցումը իրենց վրա կընդունեին, քանի որ չուզեցին աստված իրենց գիտության մեջ պահել։ Աստված էլ նրանց անարգ խորտների մատնեց անվայել բաներ անելու համար, շատ պարզ է, չէ՞։ Շատ պարզ է, աստուն չես ճանաչում, մտքից և սրտից ուզած գործադրության պիտի դնես, միջև այդտեղ կհասնես։ Եվ կարևոր չէ, որ մեկը համալսարան ավարտած է, PhD ունի կամ ազնվական ցեղից է գալիս, այդպիսիներ էլ կան, որ համասեռամոլներ են, անգամ բարձր պաշտոններ գրավող անձիկ։ Գիտեք չէ, որ Սուրբ գրքի դեմ պայքարողներ կան։ Բացագիրիք ինչ է նշանակում։ Կամ ովի գլուխդ պատին խփես, կամ բիզին դեմ առ դեմ հարված ես, ինչպես օրինակ Դամասկոսի ճանապարհին Տեր Իսուս հայտնվեց Սողոսին, որ քրիստոնյաներին հալածում էր, ասաց, Սողոս, քեզ դժվար է խթանին կից զարնել, բիզին ուզում ես դեմ ու դեմ զարնել, դու պիտի վնասվես։ Եվ այսպիսիները ինչ են պահանջում, որպիսի նոր օրենքներ ելեն, որ Սուրբ գրքից դուրս գան այն բոլոր համարները, որ համասեռամոլների դեմ է, ինչպես կարդացինք Ղևտացիների գրքում, նաև Օրինաց գրքում կա, բոլորը չենք բերում ձեզ, նաև Հռոմեացիների առաջի գլուխը։ Սա համարում են իրենց հանդեպ ոտնձգություն։ Հնարավոր չէ, որ սիրող Աստված այսպիսի դատապարտություն բերի։ Այո, Աստված սիրող Աստված է, Աստված իր ձեռքերի գործերին սիրում է, սակայն ատում է այդ ապրելաձևը, նողկալի է տիրոջ առջև և նաև մարդկանց առջև։ Ինչպես կարդացինք, իրենց մոլության addiction է սա, սրտի ցանկություն է, վայելած հատուցումը, այսինք արդյունքը ինչ է, ինչ է այդ արդյունքը, հիվանդություն է, որ կոչում է AIDS, որի առաջի հանգրվանը, stage-ը, HIV-ն է, որից հետո դառնում է AIDS, հայերենով այն կոչում է ձիավ, ձեռքբերովի իմունային անբավարարության վիրուս, ռուսերեն գիտեք, սպիտ։ Եվ այս պիղծ կյանքով ապրողների 70%-ը ժամանակի ընթացքում այս հիվանդությունը ձեռք է բերում։ Ուրեմն տեսնում եք, որքան վտանգավոր մի բան է սա։ Մենք իրենց հետ ինչ գործ ունենք, ինչ ուզում են անեն, բայց հետևանքները նայեք ինչեր է տեղի ունենում։ Այդպիսիների աջակիցներ կան, ցավոք սրտի պիտի ասենք հայերի մեջ էլ։ Ասում են, որ քրիստոնյությունը նեղմտություն է, դուք այս գրքի գրածները առել եք ու գնում եք, բռնել եք միայն ավանդական ընտանիքը, traditional, այս մարդիկ տեսեք, նոր ընտանիք են կառուցում, նոր տիպի ընտանիք, և որն է այդ ընտանիքը, երկու նույն սեռի մարդիկ անասնական կյանքով են ապրում, անասնական, և զավակներ են որդե գրել, որ այդ երեխաների ապագան խորտակում են։ Եվ ինչ եք կարծում, եթե մամայի դերը կատարում է Ջիմին, որ կանացի շարժու ձև ունի, ինչ պիտի լինի այդ ընտանիքի վիճակը։
Իրենք կարծում են, որ ազատ են, նոր մտածողություն ունեն, բայց իրենք մեղքի ստրուկն են։ Ռոբովամ թագավորի ժամանակ այսպիսիները կային եւ բավական տարածված էին։ Կարդում ենք. Երրորդ թագավորած, որ անգլենով կլինի first king, երրորդ թագավորած 14-րդ գլուխ եւ 24 համարը։ Սոդոմական մեղք գործողներ էլ կային, որոնք Տիրոջը Իսրայելի որդիների առջևից վրընտված ազգերու բոլոր գարշելի բաները նմանակ կնեին, այսինքն Տիրոջ առջևից վրընտված էին, բայց այն ազգերի մեջ, որ տարածված էին, նրանց բոլոր գարշելի բաները սրանք անում էին։ Ուրեմն սա հնուց եկած մի բան է, նոր բան չէ, սակայն այս վերջի ժամանակների մեջ բուրըն ձևով սկսեց արտահայտվել։ Ամենուրեք այդ մասին խոսում է։ Պատկերացրեք Հնդկաստանի այդ պրպելա մոգիդուկիները, այդ որ սերիալներ են հանում, հսկա բազմություն է ելել, միասեռական են եւ օրենքներ են պահանջում, որպեսզի իրենց ընդունեն, հասարակության մեջ ընդունեն եւ նոր ընտանեկի ձև ընդունեն։ Այսինքն ծնող համար 1, ծնող համար 2, չգրվի հայր եւ մայր, ծնող համար 1, ծնող համար 2 եւ հասարակություն այս բանը ընդունի։ Եթե Եվրոպայում եւ Միացյալ Նահանգներում, զարգացած երկրներում, որ ժողովրդավարություն կա եւ մարդկանց իրավունքների անվանտակ այսպիսիները հաջողություն են գրել, ապա արևելքի երկրները, միջին արևելք, հեռավոր Ասիայի երկրները ամենուրեք եւ հարցում տալիս ենք, թե չէ, ինչու հիմա, ինչու աշխարհ ավելի լավ դարձավ դրա համար, ոչ, ժամանակները մոտեցան, ինչին մոտեցավ, Տեր Իսուսի գալստյան եւ Տեր Իսուս ինքը սրա պատասխանը տվեց, 2000 տարի առաջ ասած, մեր օրերում կատարում է, իր գալուստի մի շատ նշաններ տվեց, որոնցից մեկն էլ որն է խովտի օրերը։ Եկեք կարդանք Ղուկաս 17-րդ գլուխ 26-ից 35 համարները։ Ինչպես Նոյի օրերը եղան, այնպես պիտի լինեն որդի մարդու օրերն ալ, կուտեին, կխմեին, կին կառնեին, երկան կտրվին, մինչև այն օրը, երբ Նոյը տապանը մտավ ու ջրեղեղը եկավ եւ անոնց կորսնցրուց։ Նմանապես, ինչպես խովտի օրերը եղան, կուտեին, կխմեին, ծախուկ առնեին, սա ցույց է տալիս, որ սորական կյանքը գնում էր, բայց ինչ մեղսալից ընթացք կար, կտնկեին, կշինեին, բայց այն օրը, երբ խովտ Սոդոմեն ելավ, երկնքից կրակ ու ծծում տեղաց, եւ բոլորն էր կորսնցուց, ամբողջ է թին քաղաքները, Սոդոմը, Գոմորը, շրջակա քաղաքները, նույնպես պիտի լա այն օրը, երբ որդին մարդո հայտնվի, ուրեմն, Տեր Իսուսի ասածները իրականություն են դառնում, եւ տեսեք, հափշտակությունից անմիջապես առաջ այս բաները պիտի տեղ ունենան։ Այն օրը, նա որ տանիքի վրա է եւ իր կարասինները տանը մեջ, թող վար չիշտն է զանոնք առնելու, եւ նա որ արտի մեջ է, նույնպես թող ետ չդառնա, մտքերնիդ բերեք խովտի կինը, որ ինչ եղավ, աղի արցան դարձավ։ Ով որ իր կյանքը կուզե ապրեսնել, պիտի կորցնե զանիկա, եւ ով որ կկորցնե, պիտի ապրեսնե զանիկա։ Ձեզ կսեմ, այն գիշեր, եթե երկու հոգի մեկ անկողնի մեջ լան, մեկը պիտի առնվի, մյուսը պիտի ձգվի։ Հիմա սրա վրա դնում ենք աստղանիշտ, մի փոքր բացատրություն տանք, երեք օրվա մեջ մի քանի հոգիներ այս հարցումը տվել են, տարբեր տեղերից։ Լավ, եթե մեկը պիտի առնվի, մյուսը մնա, չէ՞ որ գրված է, որ կնոջով ընտանիքը սուրբ է, մաքրված են, սրբված են, սա չի նշանակում, որ այդ ընտանիքի անդամները փրկվեցին մեկի միջոցով։ Փրկությունը անհատական է, ամեն մեկը պիտի փրկվի։ Իրենք իրենց փրկության համար Տիրոջը պիտի դիմեն։ Սակայն
Մեկի միջոցով, հավատացյալի միջոցով այդ ընտանիքի մեջ օրդնություն է գալիս, աղոթք է գալիս, Աստծո խոսքն է գալիս։ Ուրեմն այդ գրությունը վերաբերում է սրան եւ ոչ թե փրկության։ Եվ եթե երկու կին մեկտեղ աղալու լինեն, մեկը պիտի առնվի, մյուսը պիտի ձգվի։ Հիմա ո՞րն եք ուզում լինեք։ Առնվեք թե մնաք։ Այո։ Եվ եթե երկու հոգի արտի մեջը լան, մեկը պիտի առնվի, մյուսը պիտի ձգվի։ Եվ աշխատանքի տեղում կողքի քեզ հետ աշխատող մեկը պիտի տեսնի մի քիչ առաջ այստեղ էր, հիմա չկաս։ Սկսեցին քեզ փնտրել եւ չգտան։ Եվ հաջորդ օրն էլ չպիտի գտնեն, միչեւ որ ամբողջ լուրը աշխարհով մեկ ելնի, որ այս քրիստոնյաները, որ այդքան քարոզում էին, Աստված ինձ պատժեց։ Այլ մոլորակայինները եկան, նրանց տարան։ Ինչ լավ եղավ, իրենց տներն էլ մնացին, կարող են գնալ, գրավել, իրենց ինչքը ունեցվածն էլ կվերցնենք։ Խղճուկ արարածներ։ Այդ Քրիստոսի հետևից գնացողները Քրիստոսով երկինք գնացին, փրկության գնացին, դուք մնացիք, որ տեսեք ձեզ, ով պիտի հայտնվի ձեր վրա գա։ Ուրեմն, այս բաները պիտի լինեն, ավելի պիտի լսենք։ Սակայն, մենք որպես աստծոորդիներ, որպես Սուրբ Գրքի ճշմարտության ջատագովներ, չպիտի դադարենք ճշմարտությունը խոսելուց։ Պիտի խոսենք եւ բացահայտենք ու օրճակենք, որ համասեռամոլությունը զազրելի, պղծալից կյանքի ընթացք է։ Աստծո եկեղեցու Քրիստոսի հարսի հափշտակվելուց անմիջապես հետո անորեն սատանայի, անորեն որդին, նույն պղծությամբ պիտի գա իշխանության 7 տարվա համար։ Կարճ ասած, ները հակաքրիստոսը համասեռամոլ պիտի լինի։ Տեղափոխվենք Դանիելի մարգարեություն և կարդանք Դանիել 11-րդ գլուխ 36-37 համարները։ Այստեղ խոսում է Անտիոքոս Եպիֆանեսի մասին, որպես թագավոր, մի բռնակալ էր սարսափելի ժամանակին, և հետաքրքիր է, Եպիֆանես թարգմանաբար նշանակում է Աստված հրճակված։ Ները, երբ որ գա, ինչ պիտի հրճակվի, որպես Աստված պիտի նայեն նրան, և աշխարհի բոլոր ծայրերում գործածելով տեխնիկական այս միջոցները, ամենուրեք նրան պիտի պաշտեն, պատկեր պիտի սարքեն ու պիտի պաշտեն։ Կարդանք 36 համարից, այն թագավորը իր ուզածը պիտի անե և զինք բոլոր աստվածներից վեր պիտի բարձասնի և պիտի մեծասնի և աստվածների աստու դեմ սոսկալի բաներ պիտի խոսի և հաջողություն պիտի գտնե, որտեղ պիտի ընդունելություն պիտի գտնի մարդկանց կողմից։ Միչև որ բարկությունը կատարվի, քանզի նախասամանվածը պիտի գործադրվի։ Այսինքն Տերը ի հավիտենից գիտեր այս ամեն բաները, գրվեց, պիտի գա, այս մարգարեությունը պիտի իրականանա։ Եվ կարդում ենք, նա իր հայրերու աստվածների մասին պիտի չմտածի։ Սրանից ինչ ենք եզրակացնում, ինչ ազգության պիտի լինի, հրեա պիտի լինի։ Ոչ այլ կանանց ցանկությունների մասին, և որևէ աստված պիտի անտեսե, քանզի ինքը իրեն ամենից մեծը պիտի սեպի։ Այսինքն ինքը աստված է հայտնված։ Ասում եք, չէ՞, որ սատանան փորձում է կրկնօրինակել աստծո գործերը։ Աստված Սուրբ Երրորդություն է, Հայր Աստված, Որդի Աստված, Սուրբ Հոգի Աստված։ Սատանան ինչ է կազմել ինքը իր համար? Պիղծ երրորդություն։ Սատանան գլուխը, Որդին ները և Սուրբ Մարգարեն։ Ուրեմն, Սատանայի ներգործությամբ պիտի գա, ամբողջությամբ լեցված Սատանայով, որպես Աստված պիտի հրճակվի և
պիտի լինի համասերամոլ։ Ինչ է նշանակում։ Կանանց ցանկությունները պիտի արամարի, այսինքն ում ցանկությունները պիտի ընդունի։ Պարզ է, չէ՞, տղամարդկանց։ Այս նյութը, որ բերեցինք, ճիշտ է, նաև մեզ համար ծանր է լսելը, մենք ինչ-որ ձևով նաև զզվանք ենք զգում նրանց մասին խոսելը, սակայն այս պարզաբանումները անհրաժեշտ են, և նպատակ չի հետապնդում համասեռամոլների գլուխը ջարդել, քավլիցի, այդ նպատակով չի, այլ այն պարզաբանում է, քանի որ վերջին ժամանակների մեջ հայության շրջանում, Երևանի փողոցներում լրագրողները կանգնած ժողովրդի հետ միայն այս հարցումն են ուղղում. Ինչ է ձեր կարծիքը համասեռամոլների հանդեպ։ Լավ է, որ մեծամասնությունը ժխտական կեցվածք ունեն, ոմանք շատ ծայրահեղ ասում են, պիտի մեռնեն և այլն, մենք դա չենք ընդունում, այո, ժխտական կեցված պիտի ունեն, բայց արի ու տես, կան մարդիկ, որ ասում են, նրանք էլ իրենց իրավունքները ունեն, այնպես որ մի դատեք, որ չդատվեք, սա ինչ է նշանակում, կամ այդպիսին են, կամ համակիր են, որ շուտով կարող են նրանց շարքերը լրացնել։ Նպատակը Սուրբ գրքի դիրքորոշում ինչպիսին է, և մեր հավատացյալներիս վստահ ժխտական դիրքավորումը այսպիսիների հանդեպ։ Ինչու եմ ասում, վստահ ժխտական դիրքավորում, որտև կան քրիստոնյաներ, համենայն դեպս ներկայանում են քրիստոնյաներ, իրենք ասում են, մենք ավելի ազատակամ ենք, ավելի ազատամիտ ենք, և մենք այսպիսիներին չենք դատում, մենք ընդունում ենք, որ այսպիսիները այսպիսի ծնունդ ունեն։ Անձնապես այդ քրիստոնյաներին ես ճշմարիտ չեմ համարում, որտև Աստծո խոսքի մեջ որքան տեղեր կա գրված, որ Աստված այս մեղքը դատապարտում է։ Հետևաբար, ինչպիսի դիրքորոշում ունի Սուրբ գիրքը, այն մեզ համար ուղ է ցույց է, մենք էլ այդ նույն դիրքորոշումը ունենք։ Եվ նաև այսօրվա նյութը պատգամ է համասեռամոլներին։ Եթե դու լսում ես սիրելի հայրենակից, և դու այսպիսի կյանքով ես ապրում, ասեմ, որ քո գնացած ճանապարհդ պղծության ճանապարհ է, Աստված է դա ասում, և դու պիտի հայտնվես ծծումբով այրված կրակի լիճի մեջ և հավիտյան պիտի տանջվես։ Սակայն հույս կա, քանի շնորհքի շրջանը ավարտված չէ, հույս կա։ Կարդանք Կորինթացիներին գրած նամակը, առաջի Կորինթացիս, 1 Corinthians, 6-րդ գլուխ 9-11 համարներում, բանից պարզում է, Կորինթացիների մեջ էլ այսպիսի ներկային, չգիտեք, թե անիրավները Աստծո արքայությունը պիտի չժառանգեն, մի խաբվեք, ոչ պորնիկները, ոչ կրապաշտները, ոչ շնացողները, ոչ իգիցյալները, ովքեր են, լեզբյանները, ոչ արուագետները, սա էլ գերն են, ոչ գողերը, ոչ ագաղները, ոչ գինովները, ոչ նախատողները և ոչ հափշտակողները, Աստծո թագավորությունը չեն ժառանգելու։ Լավ, այս դատապարտությունը եկավ, հետո դատապարտեցինք, հետո հույսը։ Եվ դուք մի քանիսներդ այդպիսին էիք, բայց լվացվեցիք, սրբվեցիք, բայց արդարացաք Տեր Հիսուսի անունով և մեր Աստծո հոգով, ուրեմն հույս կա, և շատ վկայություններ էլ ունենք, անձեր, ովքեր ժամանակին այսպիսի կյանքի մեջ են եղել, սակայն ապաշխարել են, և Տեր Հիսուս նրանց այդ վիճակից հանել է։ Եվ որ է մեկը թող չասի, որ դե մոլուցքի մեջ են իրենք, սնաց փրկություն չկա, ոչ, Աստծո առջև անկարելի ոչինչ չկա, միայն ցանկություն է պետք, ցանկություն, և Տեր Հիսուս պատրաստ է նաև այդպիսիներին, իրենց այս պիղծ ապրելակերպից փրկելու, նաև նրանց մաքրելու բոլոր մեղքերից և հավիտենական կյանք շնորելու։ Աստծո գործը
եւ խոսքը մնում է հաստատուն։ Եդեմական պարտեզի մեջ ստեղծվեց Ադամը եւ Եվան, մեկ այր եւ մեկ կին, եւ Աստված հաստատեց ամուսնական կարգը եւ ընտանիքի հիմքը դրվեց։ Նրանց տրվեց կարևոր առաքելություն, որն էր որդի ծնությունը, որպեսի երկիրը լեսնեն, եւ շատ ավելի կարևոր մի առաքելություն, Աստված ճանաչողությունը։ Իսկ Աստված ճանաչողները ինչ է պետք, որ ամուսնական կյանքը կառուցեն հավատարմության եւ սրբության վրա։ Եբրայցի 13-րդ գլուխ եւ 4 համար, Հիբրու, ամուսնությունը բոլորովին պատվական է ու անկողինը անարատ է, բայց Աստված պիտի դատի պորնիկներին ու շնացողներին։ Շատ հստակ է Աստծո խոսքը, Աստված մեզ կանչեց սրբության, եւ պետք է որ մենք այդ սրբությունը կատարելագործենք Աստծո երկյուղով։ Սա էր ամբողջ նպատակը, որ ձեզ բերվեց այսօրվա նյութի, այն է պարզաբանում համասեռամոլության վերաբերյալ եւ նաեւ կոչ այդպիսի կյանքով ապրողներին, որ իրեն չար ճամփաններից ետ դառնալով տիրոջը կան, տիրոջ մոտ անկայելի ոչինչ չկա, եւ հոգ չէ, քանի տարի է դու այդպիսի կյանքի մեջ ես, հոգ չէ, միայն թե սրտանց տիրոջը դիմի, եւ Տեր Հիսուս քեզ իր արյունով կմաքրի, կսրբի, եւ դու կդառնաս Աստծո որդի, այդ հնարավորությունը այս պահին ունես։ Մենք վաղը չգիտենք, Հիսուս կարող է այսօր հայտնվել եւ շնորհքի շրջանը փակվելով այն ժամանակ ները կհայտնվի իր միասեռական ամբողջ էությամբ եւ երկի մոլորակը սարսափելի 7 տարվա շրջաններ պիտի անցնեն։ Ովքեր որ ճշմարիտ ապաշխարությամբ Աստծո որդի են, Սուրբ Հոգին ունեն, մենք վախենալու ոչինչ չունենք, որտեղ գիտենք, թե մեռնենք պիտի ապրենք, ինչ էլ որ լինի, եւ սպասում ենք Տեր Հիսուսի երկրորդ փառավոր գալուստին, հափշտակությանը, որ մեկ ակնթարթի մեջ երկինք հայտնվենք, սակայն ունենք մտահոգություն այս կապակցությամբ, որտեղ չենք ուզում, որ մեր հայ ազգի մեջ այս սարսափելի ապրելաձևը տարածվի։ Տերը թող մեր ազգակիցներին իմաստություն տա, որ ոչ միայն այս ապրելաձևից խույս տան, հակառակ կենան, դատապարտեն, այլ նաև ամենակարևոր քայլը կատարեն իրենց կյանքի մեջ, այն է Տեր Հիսուսին ճանաչեն որպես Տեր եւ Փրկիչ։ Աստված օրհնի իր խոսքը եւ ձեզ բոլորիդ, ամեն։
Jump.